innocence. Շատ օգտակար կլինի նշել, որ ոչ թե մեղադրյալը պետք է իր անմեղությունն ապացուցի, mais à l'accusation de démontrer la culpabilité. այլ մեղադրող կողմը պետք է ապացուցի մեղավորությունը։ Parce que je pense que les choses sont un petit peu inversées tout de même depuis des mois là. Կարծում եմ, որ արդեն ամիսներ շարունակ իրերը մի քիչ գլխիվայր են շորտրված։ Je suis à Yerevan pour la 3e fois. Ես Երևանում եմ գտնվում երրորդ անգամ։ J'ai enfin pu m'exprimer pour Vartan Petrosyan à l'audience hier. Վերջապես երեկվա նիստի ժամանակ կարողացա ելույթ ունենալ, հանդես գալ։ Et je suis affligée par ce qui est en train de se passer. Եվ իսկապես վշտացած եմ, շատ տխուր եմ տեսնելով, թե ինչ է տեղի ունենում։ Je ne pouvais pas imaginer, Չէի կարող պատկերացնել, alors que Vartan Petrosyan n'est pas accusé d'avoir bu, այն դեպքում, երբ Վարդան Պետրոսյանին մեղադրանք չի առաջադրվել հարբած լինելու մեջ, que le tribunal décide d'instruire sur l'alcool. որ դատարանը որոշում է կայացնում ալկոհոլի օգտագործման վերաբերյալ քննություն կատարել։ C'est un peu, voyez-vous, comme si l'enquête démontrait que vous étiez innocent de quelque chose. Գիտեք, կարծես տպավորություն է, թե ասենք քննությունը ապացուցում է, որ դուք ինչ որ բանում անմեղ եք, Et que vous êtes renvoyé devant le tribunal pour d'autres infractions. եւ ձեզ դատարանի առջև են ուղարկում այլ իրավախախտումներ կատարելու համար, Et que finalement le président, le juge décidait de vous accuser lui-même de quelque chose dont l'enquête démontrait votre innocence. Սակայն դատավորը հանկարծ սեփական նախաձեռնություն է հանդես բերում ձեզ մեղադրելու այլ բաներում, որոնք ներկայացված չեն ձեր մեղադրական եզրակացությունում։ Mais oui, c'est un petit peu kafkaïen comme situation parce que իրավիճակը մի քիչ կաֆկային non, ստեղծագործությունների mais je veux dire, նման է։ si l'enquête et les experts disent non, il ne sera pas jugé pour avoir bu puisqu'on démontre qu'il n'a pas bu. Եթե հետաքննությունը եւ փորձագետները ասում են, որ ոչ, նրան չի կարելի դատել հարբած լինելու մեջ, որովհետեւ արդեն քննություն կատարվել է եւ ապացուցվել է, որ նա չի խմել։ Et que si vous arrivez devant un tribunal et qu'on vous dit ah il y a une petite barre sur le S alors on va quand même vous juger pour Սակայն l'alcool. դատարան հասնելով ձեզ ասում են, որ նայեք, այս Ս տառի վրա ինչ որ մի հատ գծիկ է քաշված եւ դրա համար երևի կասկածներ են առաջանում խմած լինելու հետ կապված։ C'est tout de même extrêmement inquiétant. Այնուամենայնիվ սա չափազանց անհանգստացնող երևույթ է։ En étudiant le dossier de France, je ne comprenais pas ce problème avec la conduite sous l'emprise de l'état alcoolique. En étudiant ce dossier de France. Ֆրանսիայում ուսումնասիրելով գործենյութերը Je ne comprenais pas ce problème lié à l'alcool dans ce dossier. Չի հասկանում, թե ինչ կապ ունի ալկոհոլը այս գործի մեջ։ Parce que je constatais que Vartan Petrosyan n'était pas mis en accusation pour ça et qu'on ne parlait que de ça. Որովհետև ինձ համար անհասկանալի էր, եթե Վարդան Պետրոսյանին դրանում չեն մեղադրում, ապա ինչու են միայն դրա մասին խոսում։ Parce que la première fois que je suis venue à Yerevan au tribunal alors que je n'ai pas pu m'exprimer, որովհետև երբ առաջին անգամ եկա Երևան եւ չկարողացա դատարանում հանդես գալ, les victimes dans la salle d'audience նիստի դահլիճում տուժողները ne cessaient de répéter à l'adresse de Vartan Petrosyan, dis que tu as bu, dis que tu as bu. Շարունակաբար նրան դիմելով, Վարդան Պետրոսյանին դիմելով բացականչում էին, ասա որ խմած ես եղել, ասա որ խմած ես։ Vendredi encore à l'audience, une des victimes s'est adressée à Vartan disant pauvre alcoolique. Նաև ուրբաթ օրվա նիստի ժամանակ տուժողի ներկայացուցիչներից մեկը կարծեմ դիմեց Վարդան Պետրոսյանին ասելով թշվառ հարբեցող։ Mais maintenant je sais pourquoi. Հիմա արդեն հասկանում եմ ինչու։ Je sais pourquoi on décide que quand on n'est pas mis en accusation, on le sera quand même. Հասկանում եմ թե ինչու չնայած չես mեղադրվում մի բանում, բայց այնուամենայնիվ մեղադրվում ես։ Parce que sans ça, sans tricher sur la sobriété de Vartan, eh bien, on peut que constater son innocence. Որովհետև առանց դրա, այսինքն առանց կեղծելու Վարդանի սթափ թե հարբած լինելու հանգամանքը, պարզապես ստիպված պիտի լինեն ընդունել նրա անմեղությունը։
J'ai essentiellement centré mon intervention hier sur la détention provisoire de Vartan. Ես երեկվա իմ ելույթը հիմնականում ուրեմն շեշտադրել եմ Վարդան Պետրոսյանի նախնական կալանքի այդ հարցի վրա, Parce que cette détention provisoire est une atteinte à sa présomption d'innocence. որովհետև այդ նախնական կալանքը նրա անմեղության կանխավարկածի ոտնահարում է կամ խախտում է։ Et je persiste et signe, et tous les juristes arméniens et français le savent aujourd'hui. Ես պնդում եմ եւ հաստատում եմ եւ բոլոր հայ եւ ֆրանսիացի իրավաբանները այսօր գիտեն, Ce procès se tient en violation de la Convention européenne dont l'Arménie est signataire. որ այս դատավարությունն ընթանում է եվրոպական կոնվենցիայի խախտմամբ, կոնվենցիա, որը ստորագրված է նաեւ Հայաստանի կողմից։ C'est une violation de la Convention Դա կոնվենցիայի խախտում է, de ne pas mettre en accusation quelqu'un pour une infraction, mais de décider finalement qu'il le sera. երբ մարդուն չեն մեղադրում ինչ որ բանի համար, մի հանցանքի համար, բայց այնուհետև որոշում են, որ այդ հարցում նա պետք է մեղադրվի։ C'est une violation de la Convention de prolonger la détention provisoire de quelqu'un sans dire pourquoi et pour une durée indéterminée. Կոնվենցիայի ոտնահարում է, երբ երկարաձգում են նախնական կալանքը առանց մարդուն ասելու ինչու եւ ինչքան ժամանակով, Et c'est une violation de la Convention de mélanger à ce point et l'avocat des victimes et l'accusation. եւ նաեւ կոնվենցիայի ոտնահարում է, երբ այս աստիճանի խառնվում են եւ հնարավոր չէ տարբերակել մեղադրող կողմին տուժող կողմի փաստաբանից։ Comme je l'expliquais hier, je n'arrive même pas à les distinguer. Ինչպես երեք ասացի, ես նույնիսկ չեմ կարողանում հասկանալ ով է։ Cette dernière décision, le jugement d'hier, Երեկվա այս որոշման, դատարանի որոշման այս որոշումը prêterait à sourire s'il ne s'agissait pas de la liberté d'un homme. իսկապես ծիծաղ կարող է առաջացնել, եթե խոսքը չվերաբերեր մարդու ազատությանը։ J'ai développé les 7 critères qui doivent être respectés pour qu'une détention provisoire soit légale. Ես իմ ելույթում նշեցի այն 7 չափորոշիչները, որոնց պահպանմամբ նախնական կալանքը կարող է օրինական համարվել։ Au miracle, puisque depuis des mois, le tribunal ne dit pas pourquoi il est détenu, Օ հրաշք, ամիսներ շարունակ դատարանը չէր ասել, թե ինչու է Վարդան Պետրոսյանը կալանքի տակ վերցված, il a réussi tant bien que mal à m'en sortir deux. վերջապես մի կերպ նա կարողացել է երկու հիմք ներկայացնել, Mais sans dire pourquoi. առանց ասելու ինչու։ C'est-à-dire qu'il explique que la détention provisoire de Vartan Petrosyan Այսինքն դատարանը ասում է, որ Վարդան Պետրոսյանի նախնական կալանքը doit se poursuivre parce qu'il y a un risque de fuite, պետք է շարունակվի, որովհետև հակառակ պարագայում փախուստի վտանգ կա, quel risque de fuite et pourquoi on ne le sait pas. բայց ինչու եւ ինչ փախուստի վտանգի մասին է ոչ մեկը չգիտե։ Et puis on nous explique que la détention provisoire de Vartan Petrosyan est importante s'agissant d'une éventuelle pression sur les témoins. Երկրորդ հանգամանքը, որ նշվում է, պետք է նա պահվի կալանքի տակ, որովհետև հակառակ պարագայում կարող է ճնշում գործադրել վկաների վրա։ Et notamment sur le témoin qui doit être entendu concernant sa sobriété. Մասնավորապես այն վկայի, որը դատակոչվել է եւ պետք է խոսի նրա սթափ լինելու կամ ոչ մասին։ Alors qu'il n'est pas accusé d'avoir bu, c'est tout de même extraordinaire. Այն հիշենք նորից, որ նրան չեն մեղադրում հարբած լինելու համար, այնուամենայնիվ շատ տարօրինակ է այս ամենը։ L'Arménie sera condamnée par la Cour européenne des droits de l'homme sur ce jugement. Այս դատավճռի կապակցությամբ Հայաստանը կդատապարտվի Եվրոդատարանի կողմից։ Dans 5, 6 ou 7 ans. Լինի դա 5, 6 թե 7 տարի հետո։ Et je le dis avec assurance, vous savez pourquoi? Parce que la France a été condamnée en octobre 2013. Ինչու եմ այսքան վստահ ասում այդ մասին, որովհետև 2013-ի հոկտեմբերին Ֆրանսիան նման հարցով դատապարտվել է։ Dans un dossier en France, voyez-vous, quelqu'un a vu sa détention provisoire prolongée. Ուրեմն նմանատիպ մի գործի կապակցությամբ Ֆրանսիայում մեկի նախնական կալանքի ժամկետը երկարաձգվել է։ Et la France n'a pas motivé assez précisément la prolongation.
Իսկ Ֆրանսիան, այսինքն այդ մարմինները բավականին ճշգրտությամբ չեն պատճառաբանել, հիմնավորել նախնական կալանքի երկարաձգման ժամկետը։ Elle n'a pas été assez loin dans l'explication des critères pour lesquels elle le gardait en prison. Այսինքն այն չափորոշիչները, որոնց մասին խոսեցի, դրանք բավարար չափով չեն բացատրվել պատճառաբանական մասը։ Et nous avons donc été condamnés. Եւ այդ պատճառով էլ Ֆրանսիան դատապարտվեց։ Notre arrêt comparé à celui-là est un roman. Մեր դատավճիռը այս սրա հետ համեմատած իսկապես մերը վեպ է, այսպես ասած, չգիտեմ, գլուխ գործոց է։ Je ne sais pas s'il y a un acharnement contre Vartan Petrosyan, ça n'est pas mon problème. Սա իմ խնդիրը չէ բարձելու թե ինչու եւ արդյոք կա այդպիսի հատուկ վերաբերմունք Վարդանի նկատմամբ Վարդանին հալածելու, Վարդանի հետևից ընկնելու այդպիսի հատուկ։ Je ne sais pas si finalement ce procès reflète ce qu'il se passe dans le monde judiciaire arménien. Չգիտեմ թե արդյոք այս դատավարությունը անդրադարձնում է ակնհայտ ցույց է տալիս թե ինչ վիճակում է գտնվում հայկական արդարադատությունը թե ոչ Հայաստանի դատարանները։ Je sais que depuis que l'Arménie est signataire de la Convention européenne, ես պարզապես գիտեմ, որ այն պահից, երբ Հայաստանը ստորագրել է կոնվենցիան եվրոպական, sur 48 arrêts rendus, 43 l'ont condamné. 48 Հայաստանի հետ կապված վճիռներով Եվրոդատարանը 43 դեպքում դատապարտել է Հայաստանին։ 20 fois pour la liberté, le droit à la liberté et à la sûreté. 20 անգամ ուրեմն ազատության եւ ապահովության անվտանգության հիմքերով et 17 fois pour le droit à un procès équitable. Եվ 17 անգամ արդարացի դատականության հիմքերով։ Vartan Petrosyan fera probablement partie de cette histoire-là. Վարդան Պետրոսյանը ամենայն հավանականությամբ այս շարքին պիտի դասվի, նորից այս գործերի շարքին նրա գործը կդասվի։ Celle d'une nouvelle condamnation. Այսինքն մի նոր դատապարտում Հայաստանին։ Mais je ne sais pas jusqu'à quand les magistrats vont supporter d'être condamnés. Չգիտեմ թե մինչև երբ դատավորները պիտի հանդուրժեն, որ իրենց երկիրը դատապարտվի et vont préférer jouer à court terme sur une opinion publique arménienne plutôt que sur le droit. Որովհետև երևի իրենք ավելի շատ հիմա ուզում են հանրային կարծիքի վրա աշխատել եւ հանրային կարծիքին դուր գալ, քան թե իրավունքի գծով աշխատել, իրավունքի հիման վրա աշխատել։ Parce qu'en dehors de la détention provisoire sur le fond, c'est tout de même un scandale. Որովհետև եթե sur le fond du dossier. Գործի էություն դիտարկելիս իսկապես սա աղաղակող է, սկանդալային է։ Lorsque mon confrère développe au tribunal երբ իմ գործընկերը դատարանում ներկայացնում է l'excès de vitesse qui n'en est pas un, որ չի եղել արագության գերազանցում, l'accusation ne répond pas. Մեղադրող կողմը չի պատասխանում այդ Elle demande simplement à ce que ce soit pas mis au dossier. Պարզապես խնդրում է, որպեսզի դա չկցվի գործնյութերին։ Et puis finalement le président dit si on les met au dossier. Որից հետո le met au dossier. Oui, il le met au dossier, tout de même. Այնուամենայնիվ դատարանի ուրեմն դատավորը կցում է Voilà. գործնյութերը։ Lorsqu'il explique ce qu'il est en train de vous expliquer, Երբ իմ գործընկերը բացատրում է այն, ինչ ձեզ քիչ առաջ բացատրեց, même chose, l'accusation ne répond pas. նույն բանն է, դարձյալ մեղադրող կողմը լուռ է մնում։ Moi, j'aimerais me battre contre quelqu'un, pas contre une émotion. Գիտեք, ես ուզում եմ պայքարել ինչ որ մեկի դեմ եւ ոչ թե ինչ որ հուզումի, ինչ որ էմոցիայի դեմ։ J'aimerais me battre contre un procureur, une accusation, des arguments. Ես կուզենայի պայքարել, կռիվ տալ դատախազի, մեղադրող կողմի դեմ, ինչ որ փաստարկի դեմ։ Mais on n'a pas ça. On a des familles justement et malheureusement et humainement en larmes. Բայց չունենք մենք մեր դիմաց այդ մարդկանց, մենք ունենք պարզապես ընտանիքներ, որոնք արդարացիորեն իսկապես տառապած ընտանիքներ են եւ վիշտ են կրել եւ արցունքներով են ներկայանում դատարան։ Et c'est d'ailleurs pour ça que le procureur et l'avocat des victimes sont ensemble.
Եվ դա է պատճառը, որ դատախազը եւ տուժողների փաստաբանը միասին են նստած, Parce que quand on n'a pas d'argument, on a toujours l'émotion. որովհետեւ երբ փաստարկներ չունես, բավարար չեն փաստարկները, երևի պետք է հենվես հուզումների, էմոցիաների վրա։ Mais je ne sais pas très bien sur quoi on se bat là. Բայց այդ դեպքում մենք ինչի դեմ ենք պայքարում, ինչի դեմ ենք կռիվ տալիս, Je veux dire, on n'a pas d'accusation. որովհետեւ մենք չունենք mեղադրանք։ La preuve en est, c'est qu'il n'est pas accusé d'avoir bu, et finalement on décide qu'il l'est parce qu'il n'y a rien d'autre. Ապացույցը հենց այն է, որ ինքը չի մեղադրվում խմած լինելու մեջ, սակայն այնուամենայնիվ ուզում են դրա մասին խոսել, որովհետեւ այլ բան չունեն։ J'entends bien qu'à ce stade, on n'en est pas à une déclaration de culpabilité ou à une déclaration d'innocence. Գիտեմ, որ դեռ մենք չենք հասել ուրեմն նրա Վարդան Պետրոսյանի մեղավորության կամ անմեղ լինելու այդ հայտարարության փուլին, Mais j'affirme բայց պնդում եմ, que la détention provisoire de Vartan Petrosyan որ նրա նախնական կալանքը est illégale անօրինական է et démontre à son endroit un acharnement incompréhensible. եւ ցույց է տալիս, որ անհասկանալի ինչ որ հալածանք կա նրա նկատմամբ։ Je ne comprends pas très bien ce qu'on est en train de juger aujourd'hui, mais on ne juge pas un accident de voiture, ça c'est certain. Ես չգիտեմ թե այսօր ինչ են քննում դատարանում, բայց հաստատ ճանապարհատրանսպորտային պատահար չեն քննում։